Ազգային ժողովում կայացած փակ խորհրդակցությանը քննարկվել են երկրում ստեղծված իրավիճակը, Արցախի արճավ ծառացած խնդիրները եւ այն քայլերը, որոնք Արցախյան կողմից ակնկալվում են։ Արայք հարությունյանը նշել է, որ մենք միայնակ ենք, ընկերներ եւ աջակիցներ չունենք եւ բոլոր հարցերը պետք է միասնաբար լուծենք։ Ադրբեջանի կողմից առաջարկող երկու պայմաններն էլ՝ կապված աղդամի ճանապարհի եւ Ելլախում հանդիպման հետ, մեզ համար անընտունելի են։ Սա այն տեսակետն է, որը ձևավորվել է քնարկումների ընթացքում, դա հաստատում է Էվարտ Ոսիպյանը, որը նույնպես մասնակցել է փակ հանդիպմանը։ Եվ լախի, այդ հանդիպումն ա քննարկվել, բայց դե էլի մի միակարծիք չեն եղել, հիմնականում մարդիկ հիմնավորել են, որ դա իրականում կփակի Արցախի հարցը եւ արդեն կդիտարկվի կդ որպես Ադրբեջանի ներքին հարց եւ դա մեր համար կորցանար է։ Ագնագդամից Ստեփանակեր ճանապարը բացելու տարբերակը եւս կորցանար ար էս տեսակետը եւս երիշխող է եղել չնամին հենց ինքը հայտարարել է որ աղդամը բաց աղդամի ճանապարը բացելուց հետո հաջորդ խնդիրը դրվելու է օրինակ զինված ուժերի զինաթափումը եր դրանից հետո էլ իրավապաշտպան մարմինները պետքാണ് ներմուծվել արցախ որը որ բոլոր արցախցիների համար եւ նաեւ այս դալիճում գտնվողների համար պարզavorս արցախի կորցանումը Իրականում շատ ծանր դրության մեջ է հայտնվել Արցախը եւ նույնքան էլ դժվար է հումանիտար աղետի եւ Սովի պայմաններում որոշումների հարցում ճիշտ ընտրություն կայացնելը Արթուր Օսիպյանն ասում է որ քնարկվել են ճանապարհ բացելու մի քանի տարբերակներ իսկ իր կողմից գրքին առաջ է քաշվել հակարի կամուրջ խաղաղ երտ իրականացնելու եւ այն բացելու առաջարկը Միёքի Դահլիճից աջակցել է այս առաջարկությանը եւ դեմ խոսողել չի եղել Վերջնական որոշում չի կայացվել ոչ մի այն նրա համար, որ ընտրությունը դժվար է, այլ նաև առաջիկա օրերին սпасում են Ռուսաստանի Դաշնության վերջնական պատասխանին։ Ի վերջո բարձրացվել է նաև միջազգային խաղապահ ուժեր ներգրավելու հարցը։ Քաշկանը մենք ո՞ր Ռուսաստանի իազդեցությունը մեծ է, մենք կախվածության մեջ ենք եւ այ այնը տանգը բավոր նման առաջարկության դեպքում ռուս խաղապահները լքեն, դե հիմա եթե ըստ Կառավարության իշխանության ազգային ժողովի ասելով որ մնացել են հաշված օրեր Արցախին եթե ոչ մի բան չի փողում ապա մենք կորցնելու ինչ ունենք եւ այս առաջարկությունը արվելա obacillus ասենք թե ինչ որ ազգային ժողովի կոմից ողջունելիա դա եղել մենք չենք տեսել チナյած チナյած տարօրինակ է որ թե ինչի են սпасում Խորթակության արդյունքներն արդեն որոշումների տեսքով հայտնի կլինեն առաջիկա օրերին โกհարուստամյան Մերուժան Հարապետյան որ լրատվական